Ողջույն ձեզ սիրելի հեռուստադիտող բարեկամներ, մենք գտնվում ենք Մեծի Պահոց շրջանում եւ այսօր ուզում ենք խոսել ապաշխարության մասին, որը եկեղեցու 7 խորհուրդներից է։ Մինչ ապաշխարության մասին խոսելը մենք երկու խոսքով պետք է անդրադարձ կատարենք Պահքի խորհրդի մասին, մենք բազմիցս խոսել ենք, մի փոքրիկ անդրադարձ կկատարենք, որից հետո կխոսենք բուն ապաշխարության խորհրդի մասին։ Եթե մենք մտնում ենք Մեծի Պահոց շրջան, ապա նշանակում է բոլորս մտնում ենք ապաշխարության շրջան։ Բայց ինչու մեծ Պահքի շրջանում, ինչու Պահքի շրջաններում։ Նախ Պահքը իրեն խորհրդով ցույց է տալիս ամբողջ մարդկության ճանապարհը, երկնքից աշխարհ, աշխարհից նորից երկինք։ Այսինքն սկսվում է բուն բարեկենդանով, բուն բարեկենդանը խորհրդանշում է Ադամի եւ Եվայի դրախտելու գտնվելու շրջանը, որ ուտում էին, խմում էին, երկնքում ուրախանում էին եւ վայելում էին Աստծո ստեղծած դրախտի բոլոր վայելքները։ Եվ մեղքի պատճառով կորցնում են դրախտը եւ արտաքսվելով հայտնվում են այս երկրում, որտեղ մենք ներկա ենք, այսինքն կենդանիների երկրում։ Սա մեր աքսորավայրն է։ Եվ դա է պատճառը երկուշաբթի օրվանից մենք արդեն անցնում ենք պահեցողության բուն խորհրդին ապաշխարությանը։ Եվ այդպես ապաշխարելով դիմավորում ենք զատիկը, սուրբ հարությունը, այսինքն երկնային կյանքը վերստին ստանալու ակնկալիքով։ Դա է պատճառը, որ մենք նորից եմ ասում բուն բարեկենդանը ուրախանում ենք, մեր պապերը մինչև 100 տարի առաջ էլ բուն բարեկենդանը զատիկի պես են դիմավորել, որովհետև այդ օր ուրախության տոն է, որովհետև Աստված առիթ է տվել, որպեսզի մենք կարողանանք մեր ամբողջ տարվա մեղքերը լվանալ եւ մաքրվել, որպեսզի դիմավորենք Տիրոջը սուրբ հարությանը։ Եվ այդպես մենք մտնելով պահեցողության մեջ առաջի հերթին մենք պետք է խոստովանվենք եւ ապաշխարենք։ Քանի որ մեր այսօրվա թեման ապաշխարությունն է, ես ուզում եմ խոսել ապաշխարության մասին, որքան հնարավոր է մեր եկեղեցու վարդապետությամբ եւ որքան հնարավոր է հակիրճ մեր ժամանակի մեջ տեղավորվելու համար։ Նախ որպեսզի խոսենք ապաշխարության մասին, առաջի հերթին մենք պետք է հասկանանք բառի իմաստը, ստուգաբանենք ապաշխարության բառը։ Ապաշխարություն, այսինքն աշխարհ, այսինքն աշխարհից դուրս գալ, բայց ինչպես դուրս գալ։ Այսինքն այն ամիսներին, որոնք մենք ապրում էինք, կատարում էինք մեր մարմնի ցանկությունները, անժուշկալ էինք, ուտում էինք, խմում էինք, չէինք աղոթում, մենք պետք է այդ բոլորին կարգավորենք, զսպենք մեր մարմինը, հեռու մնանք պարարտ կերակուրներից, ժուշկալ կյանքով ապրենք, ներող լինենք Պահքից առաջ, ինչ որ սխալներ են կարել, անպայման մեղականք պատրաստվենք, ում որ նեղացրել ենք, պետք է ում վետ որ հաշտ չենք, պետք է հաշտվենք, բոլորի պարտքերը պետք է հատուցենք։ Այսինքն ինչ Պահքի երկուշաբթի օրը մենք արդեն պետք է անցած լինենք նախապատրաստական շրջան, որպեսզի երկուշաբթի օրվանից, այսինքն Պահքի առաջ օրվանից մենք կատարենք մեր աղոթները, մեր ժուշկալ կյանքով ապրենք մինչև սուրբ զատիկը, սուրբ հարությունը։ Եվ ապաշխարության հիմնական 3 կարևորագույն կետերը պետք է պահել, ապահովել։ Այսինքն ապաշխարության մեջ մտնում են հետևյալ 3 կարևորագույն կետերը։ Առաջինը դա զղջումն է, երկրորդը խոստովանություն, երրորդը ապաշխարություն։ Ինչու այս 3-ը։ Սա նույնպես խորհրդավոր է։ Եկեղեցին հենց այնպես չի կարգել։ Աստված երրորդություն է եւ մենք ստեղծված ենք Աստծո պատկերով։ Մենք նույնպես երրորդություն ենք։ Աստված մեզ տվել է հոգի, մարմին եւ միտք։ Այս 3-ով է, որ մենք մեղք ենք գործում այս աշխարհի վրա։ Այսինքն զղջումը կապված է մտքի հետ։ Մարդը մտքով է մտածում, որ այսինչ բանը պետք է կատարի։ Եվ հոգով է, որ ցանկանում է, որ այսինչ բանը պետք է կատարի, իսկ կատարելը արդեն մեղքի կատարվում է մարմնով։ Դա է պատճառը, որ մենք այս 3-ով գործում ենք, այս 3-ի դեմ էլ պետք է ապաշխարենք։ Եվ միտքը սկսում է գործելը, մտածում է, այսինչ բանը պետք է կատարի, այսինչ բանը ուզում է եւ այլն եւ այլն։ Դրա համար առաջ հերթին, որ մենք մտնում ենք ապաշխարության շրջան, պետք է զղջանք մեր արածների համար։ Պետք է այնպեսի կարգով զղջանք, որ նույնիսկ ցավը զգանք։ Երբ որ ցավ ենք զգում մեր կատարածների համար, այսինքն օրինակ բերեմ, եթե մեր ընկերոջը վիրավորել ենք անտեղի, եթե մեկը կարիքի մեջ է եղել, մենք նրան չենք օգնություն ցուցաբերել,
եթե մեկին անտեղի տեղը վիրավորել ենք եւ անտեղի տեղը բաներ ենք ասել, անպայման մտքով այնպես պետք է զղջանք, որ ցավը ապրենք, որպեսզի լինի ընդունելի Աստծո առաջ։ Դրա համար առաջինը մտքով է սկսվում եւ առաջինը մտքով է, որ մենք պետք է զղջանք Տիրոջ առաջ։ Սիրելի հեռուստադիտող բարեկամներ, ապաշխարության, ինչպես որ ասացինք, երկրորդ կարևորագույն կետը դա խոստովանությունն է։ Որովհետև մենք հոգով ենք ցանկացել այդ մեղքը, նույնպես հոգով պետք է խոստովանվենք, որպեսզի այդ ցավերը մեր հոգուց դուրս հանենք։ Մեր եկեղեցին ունի խոստովանության երկու ձև, երկու տեսակ՝ ընդհանրական եւ անհատական, առանձնական։ Ես նախ խոսեմ վաղ ժամանակներից։ Առաքելական շրջանում ուրեմն ընդհանրական խոստովանություններ, բայց որը նման էր անհատականի, այսինքն ինչպես։ Որովհետև առաքելական շրջանում Սուրբ Հոգին զորացած բոլորը սուրբերը շատ էին, բոլոր ժողովուրդը նվիրված էին, այսինքն մտնում էին եկեղեցի բոլոր եղբայրները, քույրերը եկեղեցու մեջ քանայի առաջ իրենց մեղքերը բացած խոստովանում են բոլորի առաջ։ Եվ ինչ էին մտածում այն ժամանակ, եւ բոլորը գիտակցություն ունեն, Սուրբ Հոգու շնորհներ ունեն եւ ուրախանում են այն մարդու համար, ովքեր որ այդ մեղքերը խոստովանվում են, քաջալերում էին մեկը մյուսին, որովհետեւ այն գիտակցություն ունեն, որ եթե այսօր մարդկանց առաջ, քուր եղբայրների, քանայի, Աստծո առաջ չխոստովանվեն, ապա անպայման իրենք այդ նույն խոստովանությունը պետք է կատարեն հրեշտակների, Աստծո եւ բոլոր սուրբերի առաջ։ Այստեղ եթե խոստովանվել են եկեղեցում, այս ժամանակ իրենց ներողամիտ են մոտեցել, պատիժ չի եղել, ընդհակառակը խրախուսել են եւ ուրախացել են, այդ մարդն էլ է հանգստացել եւ այդ մեղքերը հստակ գիտեցել են, որ չի խոսվելու Տիրոջ առաջ, հրեշտակների սուրբերի առաջ։ Բայց եթե այստեղ չխոստովանվենք, ապա այդ նույն խոստովանությունը արդեն կկատարենք երկնքում, ուզենք թե չուզենք, բայց այս ժամանակ ներում էլ չենք ստանա։ Եթե երկրի վրա խոստովանվում ենք, ներվում է եւ սուրբերի առաջ չի այս բոլորը խոսացվելու, իսկ հակառակ դեպքում մենք երկնքում խոստովանվենք, ուզենք թե չուզենք, բայց պատիժն էլ հետը կստանանք։ Ուրեմն այս գիտակցությունն ունեցել են առանց ամանչելու, առանց քաշվելու, բոլոր իրենց մեղքերը մեկ առ մեկ խոստովանվել են։ Բայց հետագան սուրբ հայրերը դրեցին ընդհանրական խոստովանություն, որը նույնպես ընդունելի է, որով նույնպես բոլոր մեղքերը գրված է, գործած թե չգործած, եւ բոլորը, եթե մենք խոստովանվում ենք, ընդհանրական խոստովանությունը նույնպես այդ մեղքերը ջնջվում է այս աշխարհում եւ երկնքում չի խոսվելու Աստծո հրեշտակների եւ սուրբերի առաջ։ Բայց դարձյալ անհատական խոստովանությունը գործում է։ Այսինքն այն մարդիկ, ովքեր որ իրենց մեջ ուժ եւ կարողություն են գտնում, կարողանում են քանայի մոտ խոստովանվել, նրանք ավելի են թեթևանում։ Եվ այդ խոստովանությունը կա, այսինքն կան մարդիկ համայնքից, ովքեր ունեն իրենց խոստովանահայրը։ Սակայն այստեղ մի նրբություն կա, խոստովանահայրն էլ պետք է լինի գիտակից, նվիրյալ, պետք է սուրբ գրքերին տեղյակ լինի եւ ամենակարևորը իմանա, թե ինչ տեղ է տնելու։ Այսինքն շատակերության դեմ իրեն տեղը պետք է տրվի, բամբասանքի դեմ իրեն տեղը պետք է տրվի, շնության դեմ իրեն տեղը պետք է տրվի, որովհետեւ բժիշկները բժշկում են մարդու մարմնավոր վերքերն ու ցավերը։ Հոգևորական խոստովանահայրը նույնպես բժիշկ է, նա էլ պետք է կարողանա ապաշխարողի հոգու հիվանդությունները բժշկել։ Այսինքն տեղը պետք է ճիշտ տրվի եւ ժամանակին։ Եթե վատ բժշկի մոտ են գնում, սխալ տեղ է դնում, ավելի վնաս է տալիս, ասված չանի որևէ խոստովանահայր սխալ տեղ տնի։ Այսինքն սրանք նուրբ հարցեր են, որը խոստովանահայրն ու ապաշխարող իրար հետ մերվելով կարողանան այս հարցին լուծում տալ։ Եվ ամենակարևորագույնը նա է, որ երբ որ մարդը արդեն խոստովանվում է քահանայի մոտ անհատական, ինքը արդեն ոնց որ ասած իրեն բժիշկ է ունենում։ Եվ ինքը ավելի զգաստ է լինում, զգոն է լինում եւ իրեն մնացած կյանքը կարողանում է քահանայի հետ համատեղ բժշկել եւ մեկը մյուսով, նաեւ ասեմ, որ նույն այդ խոստովանվողը, որը համայնքից է կամ համայնքի չէ, այսինքն որը դառնում է իրեն հոտի անդամը, նաև իրեն այդ խոստովանությամբ օգնում է նաև քահանային։ Այս փորձառությունը մենք ունենք, որովհետև մենք էլ ենք զգաստանում, մենք էլ այդ ապաշխարող հետ մենք էլ ենք ապաշխարում։ Այսինքն դա նաև մեզ է օգուտ։ Եվ պետք է դրա համար յուրաքանչյուր ոք այս գիտակցություն ունենա
իսկ եթե մարդը չունի այդ քաջությունը, ընդհանրական խոստովանությունը նույնպես ընդունել է նորից եմ կրկնում, այնպես որ եկեղեցին ամեն ինչը կարգել է իրեն ձևով։ Խոստովանության համար ասեմ, որ նաև Աստված կարգել է եւ աշխարհիկ դադավորներ եւ հոգեվոր դադավորներ։ Աշխարհիկ դադավորները հարցաքննում են այն հանցանքները, որոնք կատարվել են աշխարհի վրա, այսինքն կռիվ է, մարդասպանություն է, տարբեր մեղքերի համար։ Եվ դադը վարելով դադավորը իրեն վճիրն է կայացնում։ Իսկ քահանաները նույնպես համարվում են դադավորներ, բայց դադավորը արդեն քահանան քննում է, հարցնում է այն հարցերը, այն մեղքերը, որոնք գործվել են Աստծո դեմ, Աստծո օրենքի դեմ։ Այսինքն սրանք պետք է նույնպես հստակ մենք զանազանենք։ Եվ ամենակարևորներից նա է, որ ուզում եմ ասել, որ ավետարան ասում է նաև դուք մեղքերդ մեկը մյուսից խոստովանվեք։ Մենք կարող ենք նաև մեր մեղքերը խոստովանվել, ինչպես որ ասացի առաջին դարում, բոլորը մեկը մյուսին խոստովանվում են եկեղեցում, քահանայի առաջ եւ քույր եղբայր իրար առաջ։ Մենք երբ որ եղբայրներով, քույրերով մեղքերը խոստովանվում ենք, մենք զգաստանում ենք, մենք բժշկվում ենք, սակայն սա չպետք է շփոթել, որ դրանով վերջանում է, որովհետև աղանդավորներ այս հարցը շոշափելով, մեջ բերելով նաև խոստովանություն ուզում են հեռացնել եկեղեցուց, քահանայի խոստովանությունից։ Սրանք պետք է զանազանել քահանայի խոստովանությունը եւ եղբայրների քույրերի խոստովանությունը միմյանց։ Սրանք առանձին հարցեր են։ Նորից եմ կրկնում, երբ որ մենք եղբայրներով, քույրերով խոստովանվում ենք, այո, ընդունելի է, զգաստանում ենք, այսինքն հիմք է տրվում մեր բժշկության, որպեսզի այդ մեղքերը չշարունակենք, բայց թողությունը եկեղեցու իշխանությամբ տրված է քահանային։ Քահանան պետք է թողություն տա։ Ավետարանում ինչ ասաց Տերը Պետրոս առաքյալին, ասաց քեզ եմ հանձնում երկնքի բանալիները, ում որ կապեք երկրի վրա, կապված կլինի երկնքում, ում որ արձակեք երկրի վրա, արձակված կլինի երկնքում։ Այսինքն այս թողության իշխանությունը տրված է եկեղեցում քահանայությանը։ Եվ երբ որ քահանան թողություն է տալիս, այսինքն արդեն այդ թողությունը տրված է, որտեղ արդեն դա հոգևոր իշխանություն է, որը գալիս է երկնքից։ Ուղղակի այսօր շատ ժամանակ հետևյալ հարցերը օրինակներն են բերում, թե քահանան ինքն էլ է սխալական, քահանան ինքը մեղքեր է գործում, ինչպես ինքը եթե մեղավոր է, մենք ինչպես կարող ենք իրեն մոտ խոստովանվել։ Ուրեմն այսպես չպետք է մոտենալ։ Նախ մարդը եթե հասնում է քահանայության, նա երկար ճանապարհ է անցնում, երկար։ Եվ քահանան էլ բոլորը նույն աստիճանի չեն հասնում, բայց բոլորն էլ եթե հասնում են այս օծման, ուրեմն հասել են այդ աստիճանի։ Եվ այդ ճանապարհ անցնելով նրանք արդեն պատրաստ են թողություն տալու։ Եվ կարևորը այստեղ իշխանությունն է։ Այսինքն քահանան ունի արդեն, եթե օծվում է, երկնքից ստանում է այդ իշխանությունը թողություն տալու։ Մենք չպետք է քահանային այստեղ տնենք քննադատենք եւ այլն եւ այլ։ Ցանկալի է որ քահանան մեղ չգործի, բայց քահանան նույնպես մարդ է։ Քահանան կարող է վրիպի, որովհետեւ չարի առաջի մեղը, որը խփում է, առաջի նշանը դա եկեղեցին է, հոգեվորականությունը։ Ինքը գիտի որ թողությունը այդտեղից է գալիս, առաջի պատերազմը վարվում է քահանայի դեմ։ Եվ կարող է մեկտեղ քահանան սայթակի։ Դա չի նշանակում որ դա հիմք պետք է ընդունել։ Քահանան նորից կկանգնի։ Եվ Աստված որ քահանան չսայթակի, բայց պատահում է, բոլորն էլ սայթակում են, բայց ոչ մահացու, ներերի մեղքի չափով։ Այս գիտակցությունը մենք պետք է ունենանք եւ այստեղ իշխանությունը եւ մեղքը չխառնենք իրար, որովհետեւ եթե դուք աշխատում եք մեկ հիմնարկ, ասենք մեկ դպրոցի տնօրեն շատ վատ մարդ է, բայց ով կարող է նրան չընտարվել, իշխանություն ունի, Աստծուց կարգված իշխանություն ունի։ Գործարանի տնօրեն է, բայց շատ վատ մարդ է, բայց եթե տնօրենը իշխանություն ունի ազատելու եւ ընդունել աշխատանքի եւ իրեն հրանգները տալու իրեն աշխատակիցներին։ Աստված որ գործարանի տնօրենը, դպրոցի տնօրենը լինեն լավ մարդիկ, բայց պատահում է որ լավը չեն լինում։ Այդպես նույն կարգավիճակը կարող է կատարվի եկեղեցում, այսինքն ես լավ ու վատը նկատի չունեմ։ Կարող է մեկ բան քահանան սայթակվի։ Մենք պետք է օգնենք, ոչ թե դադենք։ Այ քրիստոնեական մոտեցումը սա է։ Մենք այս մոտեցումը պետք է ունենանք, մենք էլ թիգուն կանգնենք մեկս մյուսից, որպեսզի կարողանանք
բարձրանալ երկինք։ Որպեսզի խոսքերս ավելի պարզ լինի, մենք պետք է իմանանք ի սկզբանե ում էր տրված քահանայությունը։ Քահանայությունը տրված էր հրեշտակներին։ Քահանայությունը դա հրեշտակների պաշտոնն էր։ Սակայն հին ուխտում նահապետական շրջանում, որ մոտենում էին հրեշտակների խոստովանության, մարդկային մեղքեր կար բնության մեջ, մարդկային բնության, որը հրեշտակին անհասանելի էր եւ շատ վատ անդրադարձ էր ունենում։ Հրեշտակը չէր կարողանում թողություն տալ։ Այդ պատճառով Աստված վերցրեց եւ տվեց մարդուն։ Առաջին քահանան դա քահանան էր Մելքիսեդեկը, որը 7 տարի ճգնեց ծառի վրա եւ երկնքից ամեն տարի իջավ մեկ աշճանը։ Քահանայական աշճանը 7-րդ աշճանն է, որով տրվեց այդ քահանայական աշճանը եւ մարդը կարողացավ արդեն քահանայագործել եւ թողություն տալ իրեն նմաններին։ Այսինքն, երբ որ մեզ մոտենում են այդ մեղքը ասում են մեր առաջ, մենք պարզ գիտենք, որովհետև նույն մարդն ենք, մեր մեջ էլ կա այդ մեղքը։ Մենք հասկանալով մեկս մյուսից կարողանում ենք թողություն տալ, բայց հրեշտակը չէր հասկանում մարդկային բնությանը։ Դրա համար Աստված այդ լավությունը արեց, մեզ ողորմած տվեց մարդկային բնությանը քահանայությունը եւ դրա համար նաեւ քահանային էլ դուք պետք է նեցուկ կանգնեք եւ այստեղ խոսք իշխանության մասին է։ Սա պետք է հստակ զանազանել, որ թողության իշխանությունը տրված է քահանային։ Եվ ասեմ, որ մեր եկեղեցու կանոնակարգով, կանոնադրությամբ այնպես խիստ է դրած խոստովանության կարգը։ Եթե քահանան մեկ բառ եմ ասում, ոչ թե նախադասություն, եթե խոստովանությունից մեկ բառ հանի դուրս, ապա նրան կարգալուց է հասնում անմիջապես։ Նման քահանան իրավունք չունի քահանայագործելու։ Տեսնում եք, թե ինչպեսի խիստ է դրած եկեղեցու կողմից։ Եվ այսօր նաև մի օրինակ եմ ուզում կարդալ Սուրբ Գրքից, որը շահարկում են աղանդավորները։ Ուրեմն Եբրայեցիների թղթից 5-րդ գլուխ առաջին համարում, ինչ ասում Պողոս առաքյալը։ Ամեն մի քահանապետ մարդկանց միջից ընտրվելով պաշտոն ունի մարդկանց կողմից Աստծո հետ հարաբերության մեջ լինելու, որպեսզի ընծաներ եւ զոհեր մատուցի մեղքերի համար։ Նա որոշ չափով միան կարող է չարչարակես լինել տգետների եւ մոլորվածներին։ Քանի որ ինքն էլ տկարության պատած մարդ է, դրա համար պետք է որ նա ինչպես ժողովրդի, այնպես էլ իր համար ընծաներ մատուցի մեղքերի համար։ Հատկապես ուզում եմ որ ուշադրություն դարձնենք նաև այս